Արտահոսք ետքերով բնակարան է, պատվիրատուն նկատել է խոնավացող պատեր, այս պատի հետևը լողախցիկն է, այսինքն ինձ էլ մի անգամից թվաց, որ լողախցիկ իսկ կլինի։ Սկսել եմ ճնշումներ տալը, տաք ջրից է ճնշում ընկնում, ըստ երևույթին տաք ջրի կորուստ է, առայժմ համակարգի մեջ ինչ որ արտաքին արտահոսող բաներ չեմ գտել, անցել եմ որոնումների։ Դե ինչ, տրասերովկիկն եմ ավարտել, այսինքն անցնում եմ արդեն ակուստիկ լսումների։ Շատ բարակ աղմուկի դրսևորում, շատ բարակ է կորուստը, 100%-ով վստահ չեմ, բայց այլընտրանք չունենք։ Այս է մեր հոսքը, այսինքն օդ է տված, օդի ձայնն է։ Սա էլ մեր մեղավորը, անհայտ առաջ անգամ հանդիպող երևույթ։ Ըստ երևույթին, այս գործարանային հալվածքն է սենց, չեմ հասկանում, այսինքն ես սենց ուղղակի իրան կտրել եմ։ Այս վիճակից իրանց էս կտրել բացել եմ։ Մի խոսքով անհասկանալի երևույթ։